İnça papi. Ακάν σου τανέλε μας να κοιτά καν σε όρου τσινέ κανερές. Πάβε τα ζούνες γκουργρόλ είμα πάω τσι. Είσ πιτω ίν τσι ήρωσο. Μάρτε σερτζά πατβάτς, ο κατάρου τσιάμπ, ο σάντρου τσιάμπ. Ίν σφορτέχ πατάς χανατούν να εύ μόρ πουσμάν χαμάρ. Βα ίν σπιτι άνες. Λιώβα λάβα γκουν τα αρμπερακνά. Αχα, αννά γιάμαρ Μοσκβά εμ λαβ κλινί. Είσ του βάτ τα αρμπερακέρ. Ինչ էի պապ, յուղում աշխատող դասատու ով ապրում է պապու հաշվին, այդ կարը բավական չի։ Չէ, բավական չի։ Ու հեչ կարևոր չի ով ես հիմա։ Կարևորը թե ինչ կդառնաս հետո։ Ինչ դարձավ այդ Ստեփանյանը, որին ես նստացրի։ Ոչնչություն, բադրա լակոտները։ Միլիցեքն անգամ չէին համարձակվում կանգնեցներ։ Ինչ դարձան։ Նարկոմաններ։ Չէ, ախպեր, ինձ չէ, ինքդ քեզ պատասխան տուր, գոհ ես, որ նրան կորցրեցիր ընդմիշտ։ Չէ։ Չէ, ու հնարավոր է դու կորցրեցիր այն միակ մարդուն, այն ամենամիակին, որ պիտի դառնար ամենասիրունը, ամենասիրելին, ամենակարևոր մարդը քո կյանքում։ Հնարավոր է նրա կյանքն էլ հարամեցիր, ու արդյունքում ինչ? Մնացիր հավատարիմ ընկեր, արժեր որ։ Լյովը քո կենացը կխմի, բոլորը կհիանան քո ազնվությամբ։ Պատճառը քո ազնվությունը չի, այլ քո մեջի վախը։ Վերջալ չենք խոսում։ Ա, խանքյաս! Այսքսեցի դորանա ես ձյանրի ոգի առազատա։ Ամերիքից բախենում ես, երկրից հաղթելուց բախենում ես, կրիվ գնալուց բախենում ես, դու սեր խոստովալելուց բախենում ես, բան դու շիկա։ Միչ էրակ ամտեր մախմիքից եմ ճահանը։ Ապի ինչ ես ուզում ինձ դից։ Ես շունչում, բայց համարձակ մի բան արա։ Դեր ուս կրի գնա, բայց վախենալով գնա կրի, բայց վախենալով մի ապրի։ Ես վախենալով չեմ ապրում։ Դու, իգրաշկ, ես աղարիմ, այն կչի վախենում ապրելուց։ Այդ նրանը, որ անիցված կյանք հանդաթար ուզում է կոտրը, բայց նա չի կոտրվում, ինքը չի վախենում ապրել։ Ու եթե չգտնվի մի կարճի ուժեղ տղամարդ, որ համարձակվի հետ ամուսնանալ, շատ կարևոր է, որ նրա կողքին գոնե ուժեղ եղբայր լինի։